Այո։ Իսկ այո, այդ հետո։ Այո։
Իսկ սպանվածի ընտանիքի բնականի արջև սովություն շարունակվում է։ Չեմ կարող ասել։ Ինչքան ժամանակ են ոստիկանները մնալու այստեղ։ Ռուստիկաններին հարցրեք ես, ի՞նչ կարամ ասեմ։ Ամեն դեպքում գյուղապետ ենք, հա, բայց այդ Չգիտեք, թե գյուղապետը պաշտպանվածությունը իրավապանելն են իրականացնում, այդ հարցը պետք է իրանց տաք։ Բայց ամեն դեպքում դուք եք գյուղի կառավարիչը։ Հա, ամեն դեպքում գյուղի կառավարիչը, բայց իրավապանների գործողություններին մենք չենք կարող պատասխանել, ինչ ձևի են անում, ոնց են անում, ինչ ժամկետում։